Հայաստանի Հանրապետությունը իր դիրքը հոշում է Վարշավետի մակարդակով, ամենայն դեպս կարծում եմ արտահայտել է, Հայաստանը բնականաբար խորապես մտահոգված է ընթացիկ իրավիճակով. Խորհրդարանական ուժերից որևէ մեկը պաշտոնապես աջակցություն չի հայտնել ռուս-ուկրաինական հակամարտության կողմերից մեկին, բայց իշխանության եւ ընդդիմության տեսակետները տարբեր են։ Այս փուլում Հայաստանի Հանրապետության իշխող մեծամասնությունը պետք է հետևի այս գործընթացներին եւ չշտապի որևէ գնահատական տալ։ Այս պայմաններում ակնհայտ է, որ ձևավորվում է նոր աշխարհակարգ։ Եվ այս աշխարհակարգի պայմաններում նաև ակնհայտ է, որ դու չես կարող լինել մեկ ոտքով երկու լարի վրա։ Ակնհայտորեն որոշակի դիրքորոշում, հստակ դիրքորոշում է ինքը պահանջելու։ Միջազգային տարբեր կառույցների անդամ Հայաստանը չի կարող մասնակից չդառնալ հակամարտող ուժերին վերաբերող որոշումների կայացմանը։ Ըստ իշխող ուժի ներկայացուցիչների, միջազգային հարթակներում քվեարկելիս Հայաստանն առաջնորդվում է խնդիրները դիվանագիտական ճանապարհով լուծելու սկզբունքով։ Այս համատեքստում Հայաստանը դեմ է քվեարկել Եվրոպայի խորհրդից Ռուսաստանի անդամակցությանը կասեցմանը, բայց դեռնպահ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում ընդունված Ռուսաստանի կողմից Ուկրաինա ներխուժումը դատապարտող բանաձևին։ За последние годы это первый случай. Վերջին տարիների ընթացքում սա առաջին դեպքն է, երբ Հայաստանը չի պաշտպանել Ռուսաստանի Դաշնությանը։ Սա լավ ազդակ ենք համարում եւ հույս ունենք, որ նման դիրքորոշումը գոնե շարունակական կլինի։ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Աննա Մկրտչյանը, ասում է. Իշխանության դիրքորոշումը չպետք է նույնականացվի Հայաստանի հետ, սակայն չի հստակեցնում, ինչպիսին պետք է լինի Հայաստանի դիրքորոշումը ներկա իրավիճակում։ Այս ներկայիս իշխանությունը, եթե չունի այդ դիրքորոշումը, թող գնա կգան մարդիկ այդ դիրքորոշումը կհայտնեն։ Եթե չգիտեն, թե Հայաստանի դաշնակիցներն ովքեր են, եւ չգիտեն, թե կոնկրետ սցենարային զարգացումների դեպքում Հայաստանը ինչ սպառնալիքներ ու վտանգներ ա ունենալու, թող գնան եւ կգան մարդիկ, ովքեր կներկայացնեն այդ իրականությունը։ Ենք ասենք, որ մեր որոշումներից որևէ բան է կախված, առնվազն լուրջ չէ։ Եթե մեր ասելիքը լուրջ չէ այդ դեպքում, ուրեմն մնում է հետևյալը. Մենք պետք է կարողանանք, ես այդ բառը չեմ վախենում ասել, խելացի չեզոքություն դրսևորել։ Պատգամավոր Սերգեյ Բագրատյանը կարծում է, որ դիրքորոշում հայտնելիս պետք է առաջնորդվել Հայաստանի շահով, չմոռանալով Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը։ Արցախի հարցում մենք մենակ մնացինք 4 երկրների դիմաց եւ այսօր բնականաբար ես տրված է հնարավորություն նաեւ լրություն պահպանել նաեւ մյուս նման հակամարտությունների հարցում։ Այդ ցանր պատերազմը ունենալով աչքի առաջ բնականաբար մենք չենք ցանկանում առաջ հերթին որևէ երկրում պատերազմի։ Պաշտոնական Երևանը հույս ունի, որ անհրաժեշտ քայլեր կձեռնարկվեն ռուս-ուկրաինական լարվածության նվազեցման եւ իրավիճակի խաղաղ հանգուցալուցման համար։ Իսկ մինչ այդ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է ընդունել Ուկրաինայում ապրող մեր հայրենակիցներին, ինչպես նաեւ այլ փախստականների։ Դավիթ Լևոնյան, Հովհաննես Կարապետյան, Ռեգիոն 5+